Հաստիքացուցակը ներկայացվել է Երևանի քաղաքապետին հաստատման, որտեղ ըստ նոր կառուցվածքի այգին պետք է ունենա երկու փոխտնօրեն, մեկը դիտական գծով։ Ես նաև որպես Երևանի կենտրոնաբանական այգու կառավարման խորհրդի անդամ շատ եմ կարևորում դիտական գծով փոխտնօրենի պաշտոնը, թե ով պետք է զբաղեցնի այգու մասնագիտական հարցերով հաստիքը։ Եվ այս առիթով այս ամբիոնից արդեն պետք է բարձրաձայնեմ, որ շատ շուտով կհայտարարվի մրցույթ Երևանի կենտրոնաբանական այգու գիտական գծով փոխտնօրենի թափուր հաստիքի համար, եւ այս պաշտոնին հավակնող տեխնացիոներն արդեն կարող են դիմել ծանոթանալու մրցույթի ընթացակարգին։ Այս որոշումն այնքանով է նաև կարևոր, որ Հայաստանի լավագույն մասնագետները հնարավորություն կունենան ներկայացնելու իրենց տեսական ու զարգացման ծրագիրը, ինչը հնարավորություն կտա այդ ժամանակահատվածում ընտրել լավագույն տեխնացուին։ Կառավարման խորհրդի անդամները հաճախակի են լինում այգում շրջայցերի ու աշխատանքային քննարկումների, որտեղ իրապես արդեն եռում է աշխատանքը բոլոր առումներով, և վստահ եմ, որ ժամանակ առ ժամանակ այգին հանդես կգա արդեն լավ ու պոզիտիվ ֆլորերով ի նպաստ կենդանիների բարեկեցության և այգու զարգացման։ Եվ հույս ունեմ, որ օրերից մի օր այգին արդեն կզբաղվի նաև որոշ կենդանատեսակների պոպուլյացիայով, մասնավորապես Հայաստանի կարմիր կրքյան։ Դե ինչ, նոր տնօրենին ու այգու աշխատակիցներին մաղթում եմ բեղմնավոր աշխատանք և նորանոր ձեռբերումներ։ Շնորհակալություն, պարոն Անտոնյան, ելույթներ չունենք, խնդրում եմ գրանցվել քվեարկության համար։ Խնդրում եմ քվեարկել։ Քվեարկությունն ավարտված է, գրանցվել է ավականուք 46 անդամ, 46 կողմ, 0 դեմ, 0 ձեռն պա, որոշում ընդունված է։ Անցնում ենք օրակարգի 4-րդ հարցին, Երևան քաղաքի ավականու 2019 թվականի հունիսի 17-ի համար 106-ա